14 տարի առաջ դուք 43-44 շենքի հայաթը ժողովրդին խոսք տվեցիք, որ այն շուկա իջնող աստիճանները կվերանորոգեք։ Մինչև հիմա վերանորոգում եք։ Մենք այնտեղից ձմեռը ռիսկ չենք անում, որ իջնենք շուկա։ Ասեմ, Հայրիկ ջան, ուրեմն այդ շուկան, որ սեփականաշնորհված է, մենք չենք կարող այդտեղից ճանապարհը բացենք դեպի շուկան։ Ճանապարհ կա։ Չես բացում, Դա համար այդ մարդու վերանորոգում էիք դուք։ Մինչև հիմա չեք վերանորոգել, խոստված չարեցիք։ Եղա, մայրիկ ջան, կանենք։ Զբոսայգին ինչի է ցանկապատված եւ ինչի է մասնավորեցվել քաղաքի։ Զբոսայգին մասնավորել։ Բերդն էլ բերել են, բերել են մեր շենքի հայաթը, մեքենաներն էլ գալիս են, լցվում են մեր հայաթը, ոնց որ ավտո կանգ առնի։ Եթե բողոքում ենք էլ, ասում են, սա բան փողոց է, ասում են, բան չկա, թող անցնի դառնա։ Բան չի գալի կայնում իմ քթի տակ։ Մայրիկ ջան, կգաս, ես կպատասխանեմ այդ հարցին։ 14 տարի առաջ դու խոստվեցիք ու չարեցիք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ապրես, ապրես։ Լավ։ Որը որ հիմա ցանկապատված է, Ուրեմն դա զբոսայգի չի եղել։ 90-ական թվականներին դա սեփականաշնորհվել եւ դրել են բանկից վարկ են վերցրել։ Ես որ 2002 թվականին քաղաքապետ եմ պաշտոնը ստանձնեցի, այդ տարածքը սեփականաշնորհված տարածք է, ոչ թե զբոսայգի։ Բանկի սեփական, բանկը վաճառել է, ինչ որ մի անհատ դրանցի առել է։ Բայց մենք պայմանավորվածություն ունենք այդ քաղաքացու հետ, որպեսզի Չինաստանից համապատասխան այդ կարուսելներ բաներ կրի եւ այդ խնդիրը լուծի։ Այսինքն դա 90-ականներին 90-ական նոր է ցանկապատվել։ Նոր է ցանկապատվել, դրա համար մենք էլ պայմանավորվածություն ունենք սեփականատիրոջ հետ։